Ես ինչ պատասխանեմ այդ ձեր հարցին։ Դուք գոհ էիք, որ վեհափառի անունը զեղչվեց։ Մենք բայց վեհափառ ունենք։ Այո, ունենք։ Չունենք։ Արդեն երկար տարիներ մենք չունենք վեհափառ։ Վեհափառը պիտի ազնվագույն լինի, մաքրամաքուր լինի։ Իսկ սրբազանները։ Ինչ։ Սրբազանները։ Սրբազանները չեն կարող, որովհետև մի անգամ ինձ մեկը հոգևորական, ասեմ ձեզ, խոսք գնաց, ասեց, դե նա էլ ա մարդ, նա էլ սխալներ կունենա, նա էլ։ Ես ասեցի ոչ, վեհափառի մասին էր խոսքը, ես ասեցի ոչ, նա մարդ չի։ Զարմացավ, ոնց թե մարդ չի։ Ասի, այո, նա վեհափառ ա, 10 միլիոնի մեջ մի հատ ա նա։ Մարդ ա, թե վեհափառ ա, թե կաթողիկոս ա, ինքը միակ անկրկնելին ա։ Իսկ սրբազանները շատ են։ Ինչ։ Այդ մտքին վերջերս եք եկել, թե Չէ, վաղուց։ Իսկ կներեք, վաղուց։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը սելֆի էր անում վեհափառի հետ եւ ասում էր՝ ես եւ Գարեգին երկրորդը, այդ ժամանակ վեհափառ ունենք, թե չունենք։ Գիտեք ինչ, լավ է ուշ, քան երբեք։ Ամեն ինչ գուցե իր ժամանակը ունի։ Մենք էլ ասենք, չգիտեմ։ Այն ժամանակ դուստր չուներ, հիմա դուստր ունի։